Simeon! Georgian, bari Jericho, once, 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 duho! Amina care vor da ea. Asta e ucean. Sa, Yerevani avaganu întruciunneri, Karuzar Shavi, Naha Vergin Orne, Yev, Vaga, Vaga, Ampopelueng, Karuzar Shava, Yev, Artenisk. Georgian, de duc ingred pe sa chiște riuneța. Vohciu nume, vohciu nume. Georgian, ăsta e ucean, Karuzar Shava avartvume, Iev, Shat, Mets, Iev, Karevor, Kakakan, Shana, Kuciune, Stațel, այս քարոզարշավը եւ այս ընտրությունները շատ կարեւոր քաղաքական նշանակություն են ստացել եւ Հայկ Մարությանը Երևանի ավագանու մեր թիմը քարոզարշավի ընթացքում խոսում են Երևանի խնդիրների մասին, եթե նկատել եք, ես Երևանի խնդիրների մասին չեմ խոսում, որովհետեւ կարծում եմ այդ խնդիրների մասին ավագանու մեր թիմը Հայկ Մարությանի գլխավորությամբ ներկայացնում է, բայց ես ուզում եմ խոսել նորից քաղաքական կոնտեքստի, այս ընտրությունների քաղաքական նշանակության մասին, որովհետև այո, ուզում եմ ընդգծել, որ այս ընտրություններով իմ քայլը Դաշինքի օգտին քվեարկելով, դուք քվեարկում եք նաև Հայաստանի գործող ազգային ժողովը լուծարելու եւ արտահերթ խորհրդանական ընտրություններ անցկացնելու. Հիմա, բայց ես ուզում եմ նաև, երբ մենք հարավակներ էինք անում հարաբերության հրապարակում, երկու անգամ ես ձեզնից խնդրել եմ հարաբերության հրապարակի քաղաքացիներից խնդրել եմ մանդատ բանակցելու ձեր անունից։ Առաջին դեպքը դա այն էր, երբ պիտի բանակցեի Սերժ Սարգսյանի հետ, եւ երկրորդ դեպքը այն էր, երբ պիտի բանակցեի արդեն վարչապետի պարտականությունները կատարող Կարեն Կարապետյանի հետ, եւ ես հրապարակում ձևակերպեցի խնդիրը, ասի, որ բանակցությունները կարող են լինել միայն Սերժ Սարգսյանի հերացման եւ իշխանության անցնցում փոխանցման մասին, ձեզնից ստացա այդ մանդատը,
եւ գնացի բանակցելու այդ հարցի շուրջ։ Հիմա այս ընտրությունների քաղաքական կոնտեքստը հենց դա է։ Եվ ես ուզում եմ ձեր Երևան մայրաքաղաքի քաղաքացիների, բնակիչների, ընտրողների մանդատը ստանալ արտահերթ խորհրդանական ընտրությունների ժամի, տեղի վերաբերյալ բանակցելու խորհրդանի հետ, խորհրդանական ուժերի հետ, խորհրդանի ներկայացուցիչների հետ։ Եվ շատ կարևոր է, որ այս քվեարկությունը Երևանի ավականու ընտրություններում դուք տակ շատ հզոր մանդատ, որպեսզի մենք գնանք, ես գնամ եւ այդ հարցը լուծեմ։ Որովհետեւ կարուզարշավի ընթացքում ինչ խոսեցինք, ինչ ասեցինք, այդ ամենը շատ կարևոր է, բայց շատ կարևոր է ձեր քվեարկությունը եւ ելի ուզում եմ ասել, որ այս հարցում արտահերթ խորհրդանական ընտրությունների հասնելու հարցում մենք ունենք, ես ունեմ յուրաքանչյուրի ձայնի քվեի կարիքը։ Եվ ես հույս ունեմ, որ դուք իմ քայլը դաշինքով դին քվեարկելով մեզ կոշտեք, ինձ կոշտեք ամպիսի մանդատով, որ մենք շատ արագ գնանք եւ այդ հարցը լուծենք։ Որովհետեւ ակնհայտ է, որ արտահերթ խորհրդանական ընտրությունների անցկացումը դարձել է ներքաղաքական, ներհայաստանյան օրակարգի օրհասական հարցը, որը պետք է հնարավորինս արագ եւ հնարավորինս շուտ լուծել։ Եվ ուրեմն սեպտեմբերի 23-ին այս հարցում արտահայտեք ձեր կամքը, ձեր դիրքորոշումը, եւ ձեր կամքին որևէ մեկը չի կարող ընդդիմանալ։ Եվ ուրեմն ընտրություններից հետո ինչ է տեղի ունենում, երբ Հայաստանի քաղաքացիները, Երևանի քաղաքացիները, հեղափոխության մայրաքաղաք Երևանի բնակիչները տալիս են իրենց ուժեղ մանդատը, ես այդ մանդատի վրա հենվելով, հիմնվելով կհրավիրեմ բանակցությունների խորհրդանական ուժերի ներկայացուցիչներին, խմբակցությունների ղեկավարներին, ազգային ժողովի նախագահությանը, որպեսզի մենք քննարկենք եւ լուծենք այս հարցը։ Բայց ինձ համար հարկավոր է, որ այս հարցում ունենամ իսկապես ձեր ուժեղ մանդատը, ձեր տված ուժեղ մանդատը եւ ձեր ուժեղ աջակցությունը։ Այսօր ես այստեղ եմ գալիս, ազգային ժողովում միջոցառում էր եւ նշվում էր Հայաստանի խորհրդանի պատմության 100-ամյակ առաջին խորհրդանի, առաջին հանրապետության խորհրդանի մեկնարկից։ Եվ ես այնտեղ կարճ ելույթ ունեցա, որի իմաստը հետևյալն էր։ Ես ասում էի, որ խորհրդանի առանցքային իմաստը ժողովրդի կամքը, ժողովրդի տրամադրությունը, ժողովրդի ցանկությունները եւ իղձերը եւ ժողովրդի ընտրությունը արտահայտելն է։ Այսօր մենք պետք է հստակ արձանագրենք, որ այս խորհրդանը չի արտահայտում ժողովրդի կամքը, չունի ժողովրդի լեգիտիմությունը եւ ձևավորվել է մի ընտրությունների արդյունքում, որոնք տեղի են ունեցել համատարած ընտրակաշարքների պայմաններում, Հայաստանի Հանրապետությունում չի կարող լինել այլևս այդպիսի ընտրություն եւ չի կարող լինել այլևս այնպիսի պետական կառավարման օրգան, առավել ևս խորհրդարան, որովհետեւ սա նոր Հայաստան է, օրինական Հայաստան է, ժողովրդավարական Հայաստան է, եւ ուրեմն նոր Հայաստանի քաղաքացին
պետք է ունենա նոր եւ լեգիտիմ իր ընտրությամբ իր ազատ կամ արտահայտված ձևավորված խորհրդարան։ Եվ այդ ընտրություններով, այո, ժողովուրդը կորոշի, թե որ քաղաքական ուժերն են, որ պետք է իրեն ներկայացնեն, որ քաղաքական ուժերն են, որ իրավունք ունեն ներկայացնել մեր բոլորիս, կառավարության առաջին հերթին, կարևորագույն և առանցքային խնդիրը, իրոք ազատ, իրոք թափանցիկ, իրոք մրցակցային, իրոք ժողովրդավարական ընտրություններ անցկացնելն է, և մենք երաշխավորում ենք, որ Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացու, որևէ ձայն չի գողացվելու, չի մսխվելու, և դուք այո ժողովուրդ ունեք այդ հնարավորությունը ձևավորել իշխանություն, ունեք այդ հնարավորությունը ձևավորել ձեր կամքը, արտահայտել ձեր կամքը և այդ կամքը դարձնել բարձրագույն իշխանություն, ձեր կամքը դարձնել բարձրագույն իշխանություն, սա է մեր առաջիկա խնդիրը և այս ընտրություններում, այո, այդպես ստացվեց, որ Երևանի ավագանու ընտրություններում մենք պիտի լուծենք համապետական և համազգային խնդիր։ Սա գուցե թե բացաչի նշանակում, որ այս առումով Երևանի ավագանու ընտրությունները իրենց քաղաքային նշանակությունը և էֆեկտը կորցնում են, ընդհակառակը, կարծում եմ, հաղթող թիմը շատ ավելի մեծ պատասխանատվություն է ստանձնում, շատ ավելի մեծ պատասխանատվության պետք է վերաբերվի Երևան մայրաքաղաքը կառավարելու կարևորագույն գործին։ Եվ հաջորդ փուլով, շատ կարևոր է ժողովուրդ, հաջորդ փուլով մենք պետք է շատ ուժեղացնենք հարակվեների ինստիտուտը, որպեսզի ժողովուրդը կարողանա իրոք ամիջական մասնակցություն ունենալ պետական և համայնքային նշանակության մի շարք բազմաթիվ հարցերի լուծմանը։ Սա շատ կարևոր է, որովհետև մենք ասել ենք, որ Հայաստանում հիմնադրվում է կառավարման բոլորովին նոր համակարգ, և այդ համակարգը ուղիղ ժողովրդաիշխանությունն է, բայց դա չի նշանակում, թե մենք մտադիր ենք ձեզ մեզ բոլորից տնից տեղից կտրել և տարին 12 ամիս հրապարակներում, փողոցներում անցկացնել։ Ոչ, մենք պետք է ստեղծենք ինստիտուտներ, որոնք կերաշխավորեն, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չեն կանգնի, ստիպված չեն լինի ժամանակ առ ժամանակ դուրս գալ փողոց և հեղափոխություններ անել։ հեղափոխություններ անելու տեղը այս փոփոխություններից հետո կլինի ընտրական տեղամասերը, և ընտրական տեղամասերում այո, երբ որ ժողովուրդը ուզենա կիրականացնի հեղափոխություն, չնայած եթե ժողովուրդը ուզենա նաև ընտրական տեղամասերից դուրս իրականացնի հեղափոխություն, այդ իրավունքը նույնպես որևէ ձևով չպետք է սահմանափակվի, այդտեղ խնդիր չկա, բայց կարծում եմ, որ շատ կարևոր է, որ մեր երկրում լինեն ժողովրդի իշխանությունը երաշխավորող ինստիտուտներ, և այս ընտրություններով, որը հեղափոխությունից հետո Հայաստանի Հանրապետությունում կանալիք այս մասշտաբի առաջին ընտրությունն են, մենք պիտի այդ կոնկրետ հարցերը լուծենք։ Եվ սիրելի ժողովուրդ, ուզում եմ շատ հստակ ասել, շատ ուղիղ ասել, որ ես, մեր թիմը հույս ենք դնում ձեր վրա, հույս ենք դնում, որ սեպտեմբերի 23-ին դուք ձեր վճռական և աներկբա խոսքը կասեք ընտրական տեղամասեր գնալով և իմ քայլը դաշինքի օգտին քվյարկելով։ Եվ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել այս ընթացքում
ձեր դրանից առաջ, դրանից հետո էլ հույս ունեմ ձեր ցուցաբերած ջերմության համար, դա իսկապես պարտավորեցնող է, դա իսկապես ամենաթանկարժեք բանն է, որ ես այսօր ունեմ եւ երբեւե կունենամ, չի կարող լինել որևէ բան, որ դրանից ավելի թանկարժեք լինի։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ։ Եվ այնպես ստացվեց, որ Քարոզարշավի ընթացքում ես ընդամենը 3 վարչական շրջանում չեղա, Նուբարաշենում, Նորք Մարաշում եւ Նոր Նորքում։ Ես ուզում եմ կրկին ներողություն խնդրել այդ վարչական շրջանների մեր սիրելի հայրենակիցներին, բայց ես համոզված եմ, որ դեր առիթներ կլինեն, մեկ դեր կհանդիպենք Քարոզարշավների ընթացքում, Քարոզարշավներից դուրս, աշխատանքային, ոչ աշխատանքային, Նոր Նորքի, Նորք Մարաշի, Նուբարաշենի սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ, որ դուք նույնպես սեպտեմբերի 23-ին ակտիվորեն կմասնակցեք ընտրություններին եւ կասեք ձեր վճռական խոսքը։ Եվ ուրեմն, սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացին հաղթել է եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացու հաղթանական շրջելի է։ Մեր դերակատարումը, մեր քաղաքական թիմի դերակատարումը դառնալ երաշխավորը, որ այդ հաղթանակները լինելու են շարունակական եւ մշտական, եւ ընդ որում դա պարտադիր չի, թե ով կհաղթի ընտրություններում, էլի եմ ասում, սրանից հետո Հայաստանում տեղի ունենալիք բոլոր ընտրություններում պետք է հաղթողը լինի քաղաքացին։ Ամեն ընտրությունների արդյունքները լսելուց հետո դուք պետք է ինքներդ ձեզ ասեք, ես հաղթեցի, Հայաստանի քաղաքացին պետք է ինքը իրեն ասի, ես հաղթեցի, որովհետև ինքը պիտի տեսնի, որ իր ձայնը արտահայտված է, որ իր ձայնը տեղ է հասել, որ իր ձայնը որոշել է, եւ չկա ուրիշ հանգամանք, չկա ուրիշ ուժ, չկա ուրիշ տարբերակ, որ որոշի ժողովրդի փոխարեն։ Ժողովուրդը Հայաստանի Հանրապետությունում իշխանության ճակատագիրը որոշող միակ ուժն է, եւ ժողովուրդը շարունակելու է մնալ իշխանության ճակատագիրը որոշող միակ ուժը։ Եվ ուրեմն, կեցց է ազատությունը, կեցց է Հայաստանի Հանրապետությունը, կեցց է Արցախի Հանրապետությունը, կեցց է հայության մայրաքաղաք Երևանը, եւ կեցց ենք մենք եւ մեր երեխաները, որ ապրելու ենք եւ ապրում ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Սիրում եմ բոլորիդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ, հպարտանում եմ բոլորովդ, հափորում եմ բոլորիդ։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Իսպենգ
Ինչեր ավարտ ենք այս երեկոն։ Ուզում ենք, որ արդեն ավանդույթ ձևավորված մեր վանկարկում անենք, որը միշտ տանում ենք բոլոր վարչական շրջաններում։ Ես կեսեմ իմ Hate gang.